հանգստանալու մյուս մարզիկին հարթակ բարձրանալու հնարավորություն։ Մարտեր առանց կանոնների սպորտաձևի մարտիկը այս վարժությունը նախկինում կատարել է։ Նույն դիրքով գետից 22 հրում է կատարել։ Հիմա լրացուցիչ դժվարություն կա։ Ոտքերին 3 կիլոգրամ ծանրություն է կախված։ 24 հատ անվանակցից արածը համարվում է Գիննեսի ռեկորդ։ Նա սակայն հայտ չի ներկայացնելու, որովհետև նախապես չէր կատարել Գիննեսի գրքի պահանջները։ Ապագայում այլ ռեկորդների պլաններ ունի։ Կատարելու եմ ապագայում արդեն մատների վրա, եւ այդ թվում կատարելու եմ նաեւ երկու մատով մի ձեռքով ժիմ վարժության ռեկորդը 1 րոպե ժամանակահատվածում, այդ թվում եւս մեկ ռեկորդ դրան ավելացնելու։